Մարզայինի եթերում դուք դիտում եք Վանաձորյան օրերի հերթական թողարկումը։ Ձեր ուշադրության ենք ներկայացնում Լոռու մարզկենտրոնի այս շաբաթվա ամենաուշագրավ իրադարձությունները։ Բարև ձեզ։ Վանաձորի ավականին այս շաբաթ գումարեց երկրորդ նիստը կրկին ավականու հանրապետական և դաշնակցական խմբակցությունների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Նիստի ընթացքի և ընդունված որոշումների մասին առաջարկվող ռեպորտաժում։ Վանաձորի ավականու երկրորդ նիստի օրակարգային 12 հարցերից ամենից շատ քննարկումների արժանացածը համայնքային ոչ առևտրային կազմակերպությունների հաստիքացուցակները պաշտոնային դրույք հաչապերը հաստատելու մասին նախագիծներ, որի համաձայն քաղաքապետարանը գնում է օպտիմալացման կամ վիրահատական միջամտությունների։ Մինչ խոսափողը զեկուցողներին տրամադրել է, քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը նշեց, որ ոլորտ առ ոլորտ ուսումնասիրում են առկա հաստիքները, գնահատում դրանց արդյունավետությունն ու ծախսերի արդարացվածությունը։ Վանաձորը որպես տնտեսվարող սուբյեկտ պետք է հաշվի կշռի բերի իր ծախսերն ու եկամուտները։ Հիմնական նպատակը քաղաքի բյուջեն, քաղաքի խնդիրների լուծմանը ծառայեցնելն է և ոչ թե նորանոր աշխատատեղեր բացելը կամ մարդկանց ներերեկ արտադրությանը զարգացում անելու համար ուղղակի աշխատանքով ապահովելը։ Վանաձորը ունի մեծ խնդիրներ, խնդիրների շարան և ամեն տնտեսված գումար, ամեն տնտեսված միջոց պիտի ուղղի քաղաքի զարգացմանը, քաղաքի տնտեսական կոմունալ և այս խնդիրների լուծմանը։ Հետևաբար նաև մեր ազգագնացության ու մեր աշխատակիցներին, ովքեր ապագայում կունենան նման խնդիրներ, խնդրում եմ ներողություն վերաբերել, որովհետև մենք այլ միջոց ու եղանակ չենք տեսնում այս պահին։ Այսպիսով Վանաձորի գրադարանների կենտրոնացված համակարգի աշխատակիցների 57.5 դրույքաչափը ըստ նախագծի իջեցվեց 21 դրույքաչափի։ Համայնքի ղեկավարի առաջին տեղակալ Արտյոմ Գրիգորյանի խոսքով ընթերցողների նվազագույն թիվը, գրքերի անխնամ վիճակը, մի շարք խախտումներ ու այլ հանգամանքներ են պատճառ հանդիսացել նման առաջարկ ներկայացնելու համար։ Յուրաքանչյուր գրադարանացել են, ուսումնասիրությունների արդյունքում նկատել են, որ օրինակ 4 բացելու է եղել գրադարանում, եւ 6 հաստիկ, 6 դրույք, ուրեմն համայնքային միջոցներից աշխատավարձ է տրամադրել տվյալ գրադարանը, կամ ինքնուրույն դրույքի դեպքում վերցրել են տվյալ այցելությունը և տեսել են, որ նույնությամբ 17 թվականի այցելությունը և 16 թվականի այցելությունները կրկնվում են։ Այսինքն այստեղ տեսել են, որ ինքը գրադարանը իր ֆունկցիոնալ նշանակությամբ չի աշխատում։ Գրադարանները եղել, որտեղ կա հաստիկացուցակով 4 աշխատող, բայց աշխատանքային սենյակում ընդհանրապես 2 աշխատող։ Հետևաբար չեմ կարծում, թե մյուս երկուսը նստելու ցանկություն չեն ունեցել, ուղղակի մեր ուսումնասիրությունները բերել են այն եզրահանգման, որ գրադարանների մեծ մասը իրենց ֆունկցիոնալ պատասխանությունները, այսինքն այն է բնակչությանը գրադարանությամբ, չգիտեմ, ծառայություններով, գրքերի իմացության ծառայություններով ապահովելու իր նշանակությամբ չի գործել մեծ մասում, իսկ որ գրադարաններում որտեղ որոշակի բարողություն կա, նաև որպեսզի չստացվի, թե կոնկրետ տիրախավորված են գրադարանները, այնտեղ մենք նաև տնտեսված միջոցներից կաշխատենք նոր համալրումներ կատարենք, որպեսզի գրական ֆոնդը կարողանանք նաև և պահպանենք և նորացնենք։ Իսկ այս պահին մեզ համար ճոխություն է չաշխատող աշխատակիցներ ունենալը, էլի չեմ ուզում ազնվորեն, բայց փաստը առկա է և ուսումնասիրությունները կարծում եմ օբյեկտիվ է։ Տեխնիկական աշխատող և գրադարանի վարիչ գլխավոր աշխատակից Մեղոտից, երկուսի երեքի համար էլ մենք նույն աշխատավարձն ենք նախատեսել, նույն դրույքաչափը։ Եվ մենք ինչ ենք սպասում մեր գրադարանի վարիչից, որը ստանալու է նույն տեխնիկական աշխատողի չափ աշխատավարձ։ Ինքը ինչքան սրտացավ է լինելու գրադարանի աշխատանքները ճիշտ ունի մեջ բերելու։ Արդյոք մենք տարբերակերպ խնդիրեր չունենք գրադարանի վարիչին և տեխնիկական աշխատողին, ներենից տեխնիկական աշխատողները, բայց գրադարանը կայանում է գրադարանի վարիչ, գրադարանի մեթոդիստ աշխատանքի մոտեցումների հաշվին։ Ճիշտ նկատառում եմ, բայց այս պահին, այսպես ասեմ, գրադարանների մեծ մասում տնօրենները ու տեխնիկական աշխատողները կամ այլ կարգի աշխատողները մեծ առումով իրենց ֆունկցիոնալ պարտականությունները չեն կատարում, հետևաբար տարբերակումները այս պահին մենք չկարողացանք նաև Համայնքի գրադարաններում նորոգումներ ու գրականության ֆոնդային թարմացումներ ներկայումս հնարավոր չեն, սակայն ավականու անդամներից առաջարկ եղավ հաստիքների կրճատումից տնտեսված 31.3 միլիոն դրամ առաջնահերթության կարգով ուղղել մնացած գրադարանների վիճակի բարելավմանը և առաջիկայում ներկայացնել տվյալ ոլորտի զարգացման ծրագիր։ Հիմա մեր կարգում շատ իրավություն մեզ կդրվի լոֆտի կորսենտ կդրվի ներկայում համաշխարհային հաջողության հասած կորսենտ։ Հիմա բակի այս միտումը
դրում են դրա, որ մենք ինֆրաստրուկտուրա զարգացնելու խնդիր ենք պահպանել։ Ես հասկանում եմ, որ հասարակությունը կարող չընդունի եւ այլն, բայց սրանի կողմից դա կոչված է որ ինֆրաստրուկտուրա։ Ինչ դրա Հաջորդը մարզադպրոցների օպտիմալացումներ, դեռնապահներ, հանդերձապահներ եւ մի շարք այլ հաստիկներ կրճատվեցին, մի քանիսն էլ վերաձևակերպվեցին։ Այսպիսով Վանաձորի համայնքապատկան կառույցների 237.67 դրույքաչափերն իջեցվեցին 212.42-ի։ Արդյունքում համայնքը կտնտեսի 25.25 դրույքաչափի համար նախատեսված 22.199.000 դրամ գումար։ 13 կողմ 2 ձեռնպահ ձայներով նախագիծը հաստատվեց։ Օրակարգային մեկ այլ հարցով ի գիտություն ընդունվեց համայնքի բյուջեի առաջին երամսյակի կատարողականը։ Մամիկոն Ասլանյանը նշեց, որ բյուջեն անցել է արդարադատության նախարարության փորձաքննություն, քաղաքապետարանը պարտքեր չունի, կատարողականը կազմել է 99.6%, թերացումը հողի հաշկի գծով է։ Մեր այդ համակարգակցիները, ովքեր ունեն համայնքի բյուջեի պարտքեր, եկամտը գույքահարկի, հողի հարկի գծով, խնդրում եմ դրա ամբողջությամբ մարել, այլապես մենք ստիպված ենք լինելու նման վեճեր ու ձեր դատական կարգով։ Հաջորդ հարցով որոշվեց 995.000 դրամ գումար հատկացնել Վանաձոր Դիլիջան ճանապարհահատվածում փլված պատի վերականգնման համար։ Նիստում ներկայացվեց 2016 թվականի Քարամյա զարգացման ծրագրի իրականացման հաշվետվությունը։ Նշվեց, որ չեն կատարվել միայն ֆինանսական մեծ ներդրումներ պահանջող ծրագրերը, որոնցից ենտնական չորսման կապարտեզների և ծանրամարտի մարզադպրոցի շենքային պայմանների ապահովումը։ Առաջիկա ծրագրերի մասին էլ խոսեց համայնքի ղեկավարը։ Ուզում ենք ստեղծել Վանաձոր հիմնադրամ, որը կատարելու է Վանաձորի վերաբերող խնդիրներին համահայկական հիմնադրամի փոքր մոդելի օրինակով, մոտավորապես իր համակարգող խորհրդով, որը իմեջ կներառի նաև Սփյուռքում բնակվող մեր համակարգակցիների ոմանց, ովքեր հայտնի կլինեն հասարակության շրջանում, վստահություն կներջեն ամենակարևորը, և նաև շուտով ոչ ժամանակներս մեկ կայք են գործարկելու, նաև մեր անասամանյան մի գործընկերոջ միջամտությամբ ու մեր մտքով ու կարողություններով։ Ես սիրում եմ Վանաձորը, որը հասանելի կլինի աշխարհի ցանկացած վայրում և իր մեջ կներառի տարբեր հատվածներ Վանաձորին վերաբերող տարբեր խնդիրների վերաբերյալ, որոնք ունենան թե հանրային հրատապության նշանակություն, թե ընթացիկ նշանակություն և ցանկացած այդ Վանաձոր հիմնադրամի մասնակից կարողանա ամենօրյա ամենժամյա ռեժիմով հետևել այդ ֆոնդի միջոցների պաշտպան և ծախսերի աշխատանքներին ու իրազեկված կլինի։ Դա մի քիչ մեծ պրոյեկտ է, որը պիտի կապենք իրար հետ և իրականացնենք, ու նաև ուրախությամբ նշեմ, որ հունիսի 25-ին Լոս Անջելեսում համահայկական հիմնադրամը մեր համակարգակցի նվիրյալների հորդորով իր մի մարաթոնը նվիրելու է Վանաձորին հունիսի 25-ին, ես էլ եմ հրավիրված, մեծ նախաձեռնություն է, հուսով եմ դրանով կարողանանք լուծել մի քանի տասնյակ ընտանիքների բնակարանների խնդիրը։ Որոշում ընդունվեց նաև Արցախյան քարորիա պատերազմում զոհված 7 և վիրավորված 10 Վանաձորցի զինծառայողների ընտանիքներին 100 և 50 000 դրամ հատկացնելու մասին։ Հայրենիքի պաշտպանների հիշատակը 1 րոպե լռությամբ հարգեցին նիստի ներկաները։ 20 000 դրամի չափով ամենամսյա նպաստ նշանակվեց 2016 թվականի խուլ ու համրերի հունահռոմեական մշամարտի աշխարհի առաջնության հաղթող ազատ մշամարտի բրոնզե մեդալագիր Սենիկ Սերոփյանին։ Օրակարգային մյուս հարցերով փոփոխություն և լրամշակում եղավ Գագիկ Ղազարյան մարզակումբի տարածքի վարձակալության փաստաթղթում և տեղական դուրքերի և վճարների դրույքաչափերը սահմանող որոշման մեջ։ Իսկ բնակելի և ոչ բնակելի հողատարածքների վարձավճարների չափերը սահմանող որոշումն ուժը կորցրած ճանաչվեց։ Հավաքանու հաջորդ նիստը նշանակվեց մայիսի 30-ին։ Համայնքի ղեկավարը ներկաներին շնորհավորեց Զատկի, իսկ հավաքանու դաշնակցական անդամ Արմեն Հույգ Յուրեղյանին պատգամավորության մանդատ ստանալու կապակցությամբ։ Հավաքանուն իսկ կայացավ հանրապետական և դաշնակցական 15 անդամների մասնակցությամբ, իսկ ընդդիմադիր 3 խմբակցությունների 17 ներկայացուցիչները Լուսավոր Հայաստան կուսակցության գլխավորությամբ դեռ նախորդ նիստից հետո հայտարարել էին, որ նիստերն ապօրինի են ու ոչ իրավազոր։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Այս շաբաթ քննարկման դրվեց նաև արդեն հաստատված համայնքի հնգամյա զարգացման ծրագիրը։ Լրացուցիչ հանրային լսմանը մասնակցում էր 4 տասնյակ քաղաքացի, որոնցից 7-ը ավականու անդամ։ Թե ինչ համադրումներ եղան 11 ոլորտի ծրագիր առաջարկների ցուցակում, իմացեք տեսանյութից։
Վանաձորի քաղաքապետարանում կայացավ համայնքի 2017-21 թվականների զարգացման ծրագրի հանրային քննարկում։ Նախորդ երրորդ բաց քննարկումը դեկտեմբեր ամսին էր նախատեսված ֆիզիկական, իրավաբանական անձանց և հասարակական կազմակերպությունների համար, ու թեև բոլոր օրերին մասնակցությունը պասիվ էր, մի շարք առաջարկներ գրանցվել էին։ Վանաձորի ավականին իրադրանիկ նիստում, այն է 2017 թվականի մարտի 31-ին հաստատել էր համայնքի հնգամյա զարգացման ծրագիրը, սակայն դրանից հետո լրացումների և վերաքննարկման կարիք էր առաջացել։ Համայնքի ղեկավարներին կամ հարկածների կողմից բարձրացվում էին հարցեր, որոնք վարչապետի հանձնումներից հետո ծագեցելով դեռ չեն գտել զարգացման ծրագրի մեջ։ Այդ պատճառով մտահոգել էր, որպեսզի այդ ծրագրերը վերանայվեն և այն ֆինանսները, որոնք այսօր արդիական են դրան համայնքների համար, մեկական դեպս քննարկվեն և անպայման ներառվեն ծրագրի մեջ, որպեսզի հետագայում որոշակի հնարավորություններ լինելու դեպքում անպայման համագարակ ծրագրերին։ Այն հարցերը, որոնք ընդգրկված չեն լինի զարգացման հնգամյա ծրագրում, կառավարության կողմից չեն դիտարկվի, նշել է վարչապետը։ Քաղաքապետ Մամիկոն Ասլանյանն էլ հավելեց, բոլոր ծրագրային առաջարկները պետք է լինեն իրատեսական և իրագործելի ու հնարավորություն տան զարգացման ծրագրերում ներգրավել նաև փոքր և միջին բիզնեսը։ Այս ուղղությամբ ակտիվությունը, սակայն, դեռևս գոհացուցիչ չէ։ Թե հետեր սեկտրին քաղաքացիական հասարակությանը, որպեսզի իրենք նաև թեկուզ փոքր իրենց նախաձեռնությունների միջոցով կարողանան հանդես գան, կարողանան իրենց առաջարկությունները ներկայացնել և հավաստիացնում են, որ ցանկացած գործարար, ռեալ առաջարկություն տեղ կգտնի թե մեր հնգամյա զարգացման ծրագրի մեջ և տեղ կգտնի թե նաև կառավարության կողմից ֆինանսավորվող ծրագրերի դիրույթում։ Քաղաքապետարանի ծրագրերի բաժնի ղեկավարը ըստ ոլորտների ներկայացրեց համայնքի զարգացման ծրագրում տեղ գտած 126 ծրագիր առաջարկները, այնուհետև ներկաները հանդես եկան իրենց գաղափարներով։ Մասնավորապես բարձրացվեց նակային ավանի վերացման, բազմաբնակարան շենքերի մոտ խաղահրապարակների կառուցման, բակերի բարեկարգման, շենքերի արտաքին տեսքը գրավիչ դարձնելու, քաղաքային գերեզմանատան երկրորդ այլընտրանքային ճանապարհը շուտապույտ կառուցելու, ինչպես նաև տուրիզմի և առողջապահության ոլորտի զարգացման ուղղությամբ։ Առաջարկ եղավ պայմանագրերում ընդգրկել վարձակալության տրվող այգիներում զուգարանների կառուցման պահանջը, աջակցել հայրենիք վերադարձած սիրիահայերին, խրախուսել քաղաքի թանգարաններ այցերը, նրանք ավելի ներկայանալի դարձնել, վերապատրաստել գիդերին և այլն։ Ընդհանուր առմամբ գրանցվեց մոտ 2 տասնյակ առաջարկ, որոնցից մեկը բիզնես ծրագիր, մի քանիսն էլ ՀԿ դաշտից։ Համայնքի զարգացման հնգամյա ծրագրի քննարկմանը ներկա էր մոտ 4 տասնյակ քաղաքացի և ավականու 33 անդամներից 7-ը։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Մարզական անցուդարձից։ Վանաձորցի վետերանմբիշտ և աշխարհի 15-ագի չեմպիոն Ժորա Հովանիսյանը պատրաստվում է հերթական միջազգային առաջնությանը։ Առաջարկում եմ դիտել 17 այս մասին։ Ապրիլի 27-ից 29-ը Ամերիկայի Միացյալ Նահանգների Լաս Վեգաս քաղաքում տեղի կունենա վետերանների վարպետների բաց առաջնություն, որին կմասնակցի նաև մեր հայրենակից վետերանների աշխարհի 15-ագի չեմպիոն Ժորա Հովանիսյանը։ Առաջնությանը հանդես կգան վետերան մարզիկներ աշխարհի 30 երկրներից։ Հայաստանը ներկայացնող մարզիկը վարպետների բաց առաջնությանը հատուկ հրավերով է մասնակցում։ Իր մարզական վիճակը լավ է գնահատում, բայց մրցակիցներին էլ չի թերագնահատում։ Հատուկ հրավերով եմ ես գնում այդ մրցմանը մասնակցեմ որպես տիտուլավոր, դրամարել ընդեղ վարպետների առաջնությունը կոչվեմ, մի հատ լավ հակառակ ունեմ 84 թվականի օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիրնա, ինձ թվում ա դրա հետ մի քիչ կերնի իմ գոտեմարտը, դժվար կլինի, ու լավ պատրաստվել եմ, տեսնենք գոլգը, մնացածը գոլգը ցույց կտա։ Վետերանների աշխարհի 15-ագի չեմպիոնի նպատակն ամփոփող է միջազգային մրցասպարեզներում բարձրացնել հայկական դրոշը։ Ժորա Հովանիսյանը մարզական կյանքում ունեցած գիտելիքներն ու փորձը նաև սերունդներին է փոխանցում։ Վաստակաշատ մարզ չի, ոչ պակաս կարևոր առաքելություններից մեկն էլ սաներին ոգևորելն է սեփական օրինակով։ Երեխեքին ես ասել եմ, որ ասենք պարտությունն էլ իր տեղն ունենում, ինչ որ դասա տալիս, մենակ հաղթանակով չի լինում։ Մի ասենք ես 15 անգամ աշխարհի չեմպիոն եմ դարել, բայց թե ուժեղից ուժեղը միշտ լինում ա, մի մինչև չլնի, չպրծնի այդ մրցումները, չես կարա իմանալ, կհաղթես թե չես հաղթի։
Վետերանների վարպետների բաց առաջնությունն ամենամիայն վանաձորցի Ժորա Հովանիսյանը մրցաշարին երկրորդ անգամ է մասնակցելու։ Առաջին անգամ մասնակցությունը 2013 թվականին է եղել, առաջնության հաղթողն էլ ինքն է եղել։ Ասում է, հաղթանակի հարցում մեծ ներդրում ունի նաև տեղի հայկական համայնքը։ Մարզիկի համար թե երկրի սահմաններում և թե առավել ևս դրա սահմաններից դուրս շատ կարևոր է հայրենակիցների ոգևորությունն ու աջակցությունը։ Այս տարի առաջնությանը կմասնակցեն տարբեր երկրներից այլ հայ մարզիկներ, ևս մնում է հուսալ, որ մեր մարզիկների ու մարզասերների նպատակը կյանքի կկոչվի, և այս տարի է Լաս Վեգասում կծածանվի հայկական եռագույնը։ Այժմ քաղաքի մաքրությունից ու կանաչապատ տարածքների խնամքից։ Այսօր, ինչպես հայտարարված էր, անցկացվեց համաքաղաքային շաբաթօրյակ։ Քաղաքի մի շարք փողոցներում, այգիներում և պուրակներում մաքրման աշխատանքներ են իրականացրել, ինչպես քաղաքապետարանի ենթակայության հիմնարկների ներկայացուցիչներն, այնպես էլ բնակիչներ, իրավապահ մարմիններ ու պաշտոնյաներ։ Իսկ կանաչապատ տարածքների սպասարկումն իրականացրել է ՆՕՔ ՀՀԿ-ը։ Վանաձորում շաբաթօրյակի աշխատանքները սկսվեցին վաղ առավոտից, նախ աշխատանքի բաժանում կատարվեց, ապա անցան գործի։ Քաղաքի Սայատնովայի անվան Քիմ գործարանի և Դիմաց թաղամասի երիտասարդական այգիներում, քաղաքի փողոցներում ու պուրակներում կատարվեցին չոր տերևներից մաքրման ու աղբի հեռացման աշխատանքներ։ Աշխատանքներն իրականացվում էին Վանաձորի քաղաքապետարանի ենթակայության հիմնարկների, ինչպես նաև իրավապահ մարմինների աշխատակիցների կողմից։ Շաբաթօրյակին էր միացել նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն ու մարզպետարանի աշխատակազմը։ Մարզի ղեկավար աշխատանքներին մասնակցություն ու կարևորեց նշելով, որ դա յուրաքանչյուրի սպարտքն է և պետք է ոչ միայն մաքրել, այլ նաև բարեկարգել ու մաքուր պահել շրջակա միջավայրը։ Մարզպետարանը աշխատակազմի հետ միասին ոչնչով չի տարբերվում մեր մարզի մնացած կառույցներից, եթե բոլոր կառույցները մասնակցում են, ապա պետք է ամենաօրինակելի մասնակիցը այս պարագայում մարզպետարանը լինի և համայնքապետարանները, և դրա համար մենք ամեն տարի վերցնում ենք մի տարածք և փորձում ենք այդ տարածքը բարեկարգենք, մաքրենք, աղբից և այլ և այլ։ Սա շատ կարևոր է մեզ համար, որ մենք նաև օրինակ ծառայենք մեր աշխատանքով նաև համայնքի մնացած բնակիչներին։ Իմ կոչը յուրաքանչյուր շաբաթօրյակից առաջ, որպեսզի բոլորը ակտիվ մասնակցեն մեր համայնքների համար այս կարևոր պրոցեսի մեջ, որովհետև պետք է անկեղծ լինել և ասել, որ մենք վերջին տարիներին մի փոքր փնթիացել ենք և վստահ եմ, որ այս տարածքը, որ հիմա դուք տեսնում եք, որևէ մեկը դրսից չի աղտոտել։ Մենք ինքներս աղտոտել ենք և մենք պարտավոր ենք մենք ինքներս էլ մեր աղտոտածը մաքրենք։ Ի վերջո յուրաքանչյուրիս համար էլ հաճելի է, երբ որ դրսից կամ կապ չունի ներսից, որևէ մեկի հետ քայլում ես, դու քայլում ես մաքուր փողոցով, դու քայլում ես բարեկարգ փողոցով, բարեկարգված մաքուր այգիներով։ Սա ամենակարևոր խնդիրն է, որ մենք մեր բնակիչների հետ պետք է կարողանանք կարգավորենք և հնարավորություն չտանք, որպեսի որևէ մեկը աղտոտի մեր մաքրած տարածքները։ Տարբեր շաբաթօրյակները պետք է լինեն ոչ թե ամեն տարի, այլ ամենօրյա, որպես քաղաքացի ես կոնկրետ գտնում եմ, որ ամեն օր քաղաքացիները պետք է մաքուր պահեն իրենց քաղաքը և համարեն դա շաբաթօրյակ։ Ու բնականաբար կան քաղաքում տարածքներ, որոնք բավականին երկար ժամանակ անխնամ են մնում և շաբաթօրյակներին մարզպետարանը ընդհանրապես փորձում է այդ տարածքները մաքրել և ինչու՞ չէ օրինակ ծառայել նաև քաղաքացիներին։ Որպես օրինակ երիտասարդներին, մեր քաղաքը ցավոք սրտի այսօր աղբի մեջ կորչում է և դրա 90% մեղքը ընկնում է ազգաբնակչության վրա։ Խոսելով մաքուր Հայաստան ու մաքուր Վանաձոր ստեղծելու անհրաժեշտության մասին, քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը հատկապես ընդգծեց ավանդույթի և շաբաթօրյակի մշակույթ ձևավորելու մասին։ Նշեց նաև, որ լավագույն մասնակցություն ցուցաբերած հիմնարկներն արժանանալու են հատուկ ուշադրության քաղաքապետարանի և մարզպետարանի կողմից։ Ակտիվությունը նկատելի էր, նույնիսկ Բակերում հիմա քաղաքում շրջում էի, ում ինչ տեխնիկական միջոց պետք էր, հնարավորինս ցանկանում ենք հասցնենք։ Բնակչության մեջ պիտի արմատավորվի մի բան, որ ամենամեծ քաղաքի պահապանը ոչ թե աղբահանող կազմակերպությունները կամ սարմակրումով զբաղող կազմակերպությունները, այլ մեր
ցանկացած բնագիր, սկսած, չգիտեմ, քաղաքապետից ու ամենանորմալ վանաձորցով, այնպես որ դա պիտի դառնա ավանդույթ, մանավանդ որ վարչապետն էլ մեկնարկի տվել մի նախաձեռնության, իհարկե պայմանավորվածություն չկար, որ մեր շաբաթօրյակ ավելի շուտ ենք հայտարարել, կարծում եմ, որ մաքուր Հայաստանը պիտի նաև մասնավորեցնենք, դարձնենք մաքուր Վանաձոր, մաքուր Լոռի ու այդպես շարունակ, որովհետև ամենամեծ խնդիրը, կարծում եմ, հենց ժողովրդի մեջ է, մեր մեջ է, որ ամենքս մեր առօրյա քայլերում աշխատենք շրջակա միջավայրը քիչ աղտոտենք ու նաև հետո, երբ որ մենք բոլորս չաղտոտենք, սկսենք շատ պահանջելը նաև դրանով զբաղվող կազմակերպություններից։ Հիմնականում փորձել եմ օգնողի դերում լինել, քանի որ ծանր աշխատանքն է տղամարդիկ էին կատարում, բայց կարծում եմ արդյունավետ աշխատանք են կատարել։ Կոչ կանեմ յուրաքանչյուր քաղաքացու, ինչպես իրենց տանն է վերաբերում, այնպես է քաղաքին վերաբերվեն և հատկապես փորձեն աղբթապես սահմանված վայրում, որպեսզի քաղաքը լինի ավելի պաշտաշ տեսքի։ Այսօր աշխարհում նշվում է երկիր մոլորակի օրը և խրախուսվում էկոհամակարգերի և շրջակա միջավայրի պահպանությունը։ Այն հարցին, թե արդյոք շաբաթօրյակի օրվա ընտրությունը կապված է տոնի հետ, Մամիկոն Ասլանյանը պատասխանեց հետևյալ կերպ. Facebook-յան օգտատերից մեկը կապել էր նաև Լենինյան շաբաթօրյակի հետ, նախորդ տասնամյակների, ամեն դեպքում ինչ աշխատանքի հետ կարող է ասոցացվել, կապենք, ինչ է պահպանության, ինչ է մաքրության հետ կարելի ասոցացնել, կարող ենք կապել դրա հետ, միայն թե աշխատանքները լավ ընթանան։ Վանաձորի այգիներում և իրավապահ մարմինների սպասարկման վարչական տարածքներում մաքրման աշխատանքներ էին իրականացնում նաև ոստիկանության աշխատակիցները։ Մենք այսօր շաբաթօրյակը սկսել ենք ոստիկանության Լոռու մարզային վարչության և ենթակա բաժինների տարածքներից, զբոսայգիներն ենք մաքրելու, այսօր եթե հասցնենք նաև նախատեսել ենք զովածների հուշարձան այցելություն կատարել և այնտեղ նույնպես իրականացնել մաքրման աշխատանքներ։ Մաքուր հասարակություն ձևավորելու գործում ոչ պակաս կարևոր է կրթական հաստատություններում այս մշակույթի ձևավորումը։ Վանաձորի մի շարք դպրոցների սաներ ոգևորությամբ էին մասնակցում նախաձեռնությանը, մաքրում էին իրենց դպրոցների տարածքն ու բակը։ Ես շատ եմ կարևորում դպրոցական շաբաթօրյակները, քանի որ եթե մեկ ավել տարի չալեք այդ շաբաթօրյակները, ապա մեր օդը կկախտոտվի։ Բոլորն էլ մասնակցում են ոգևորությամբ, իրան շատ դուրակալից, որպեսզի քո դպրոցը միշտ շրջապատդ մաքուր լինի ու կարողանաս շուրջդ միշտ մաքուր գնաս քո դպրոցը։ Ամփոփելով շաբաթօրյակի աշխատանքները, համայնքի ղեկավարը դրանք արդյունավետ գնահատեց, նշելով, որ բազմաթիվ շենքերի բակերում աշխատանքները սկսվել են դեռ ուրբաթ օրվանից, իսկ ուտակված աղբը համապատասխան վայր տեղափոխելու համար քաղաքապետարանը բեռնատար մեքենաներ է հատկացրել։ Շաբաթօրյակներ կկազմակերպվեն պարբերաբար, իսկ առաջիկայում մեծածավալ ծառատուն է սպասվում։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորում ինտենսիվորեն ընթանում են ծառերի ետման, կանաչապատ տարածքների մաքրման, խնամքի ու ծաղկապատման աշխատանքներ։ Դեռ մարտ ամսից մեկնարկած կարնանային հետի արդյունքում մեծվել են քաղաքի կենտրոնական մի շարք փողոցների բարդի տեսակի ծառեր։ Էտել ենք Դեմիրճան փողոցը, Դեմիրճան փողոցի Էլի Բաթումի հատվածից մինչև Շիրակի խճուղի ընկած հատվածը և Թումանյան փողոցը կենտրոնական հանրախանութից մինչև Եկեղեցու այդ շրջադարձի հատվածը։ Սպայն աշխատանքներ ենք իրականացնում Վարդանանց փողոցում, ծառի հետման աշխատանքները նախատեսված այդ էլ Բաթումի փողոցից մինչև Վարդանանց փողոցի Բաթումի Խաչմերուկից մինչև Նշտեի Խաչմերուկ ընկած այդ հատվածը։ Նեցու քաղաքի տնօրենի խոսքով այդման աշխատանքներ են տարվում նաև քաղաքացիներից ստացված դիմումների հիման վրա։ Միաժամանակ շարունակվում են կանաչապատ տարածքների մաքրման, հողի փխրեցման և ծաղկապատման ուղղությամբ տարվող աշխատանքները։ Մինչ օրս սերմերով և պալարներով ծաղիկներ են տնկվել Դեմիրճյան, Թումանյան, Խորենացի փողոցների շրջադարձերի ծաղկանոցներում, ինչպես նաև Հայքի հրապարակում։ Կանաչապատվող տարածքներին զուգահեռ խնամվում և կրապատվում են փողոցի ծառերը։ Կանաչապատման հիմնական բոլոր տարածքները լրիվ նախապատրաստվել են, մի մասը սերմերը ցանվել են, ունենք ծաղկատեսակներ, որոնք արդեն կոկոմած ծաղկած ենք տեղադրում, դրանք պետք է դրվի երևի մինչև մայիսի սկիզբը կկազմակերպենք, կդնենք։ Դե
Տիգրան Մեծ փողոցում շուտով նոր գազոններ կստեղծեն, այդ նպատակով արդեն խոտ են ցանում։ Իսկ արդեն տնկված ծաղիկները պահպանելու նպատակով քաղաքապետարանից բազմիցս հորդորել են խնամքով վարվել եւ ծաղկանոցներից չհեռացնել ծաղիկները։ Կուզենայի մեր ազգաբնակչությանը կոչ անենք, որ մաքուր պահին չփչացնեն։ Այս պահին հայկի հրապարակում 350 թվով 350 հատ վարդի թուփ ենք տեղադրել, դրել ենք այդ վարդի թփերը ու եղանակից կախված փորձում ենք անընդհատ ջրենք, որ դա կպչի, բայց ժողովուրդը պետք է առաջերտին ժողովուրդը պետք է դա լավ պահեն։ Ժողովուրդը փչացնում են, մի մասը հանվել է, դաժը մեջները կա, որ հանվել է։ Հիմնական մասը միամյա ծաղիկներ, այսինքն այդ տարվա համարադրվում մի մասը հանում են, մի մասը հանելուս գողանալուս տրորում են։ Դա ուղղակի չգիտեմ էլի ինչ բարերով կարելի է բնութագրել նման արարքը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Հարություն Գյոզալյան, Վանաձորյան օրեր։ Այսքան այս թողարկման համար, շնորհակալ եք հետևել Վանաձորյան օրերին մեր եթերից։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ցտեսություն։